Այսն թարման կամ պատերազմական գործողությունների արդյունքում ըստ էության մեր տնտեսությունը որպես այդպիսին, որքան էլ որ այդպես որակ ենք որպես գտնվեց ավելի ոչ ցանկալի վիճակում, բայց միևնույն ժամանակ կարծեք թե սա դարավ կարևոր գործոն, որպեսզի մենք հասկանանք, որ տնտեսությունը պետք է զարգացնել ուղղորդված, նպատակամետ և առաջի հերթին ուղղված մեր պաշտպանության ամրապնդմանն ու բարձրացմանը։ Այս առումով ես ուզում եմ մտածել, որ ասում են չկա չարիք առանց բարիքի, նման չարիքը ըստ էության նաև ուղեկցվեց նանով, որ ի վերջո մենք հասկացանք, որ բոլոր պարագաներում ուրեմն զարգացման առումով, ինչպես տնտեսական քաղաքականությամբ, այնպես էլ արտաքին քաղաքականության առումով, ամենայն հավանականությամբ ուրեմն նոր շեշտադրումներ կամ նոր մոտեցումներ պետք է որդեգրվի Հայաստանի Հանրապետության կողմից, որոնք բացառապես ուղղված են մեր անվտանգությանը, պաշտպանությանը և տնտեսական զարգացմանը։ Անկախ մեր հակամարտությունից և գոյություն ունեցող, ասենք երկրների վարքագծից, տվյալ հարցի վերաբերյալ, բոլոր պարագաներում ցանկացած երկիր ինքնաբավ լինելու մակարդակ ունի, այդ ինքնաբավ լինելու մակարդակի կտրվածքով Հայաստանի Հանրապետությունը ըստ էության այսօր ուրեմն սպառում է թուրքական այնպիսի ապրանքներ, որոնք ըստ էության բազմաթիվ ապրանքատեսակներ և առաջի հերթին պարենային բնույթի ապրանքներ, ինչի՞ չէ նաև արտոնաբերական ապրանքներ, որոնք խնդիր չունենք մենք ստեղծելու։ Սակայն հանգամանքների բերումով դուք ինքներդ գիտեք, որ ստացվել էր այնպես, որ ուրեմն ազատ մրցակցության բացակայության, տարբեր տնտեսարող սուբյեկտների կողմից, ասենք, գեր շահույթներ հետապնդելու նպատակով և այլը, կենտրոնացված կառավարման տարիներին Հայաստանի Հանրապետությունում ստեղծված այն վիճակը, համաձայն որի մենք կարող ենք բազմաթիվ ապրանքատեսակներ ինքներս ստեղծել, այդ ստեղծմամբ մենք ապահովում ենք աշխատատեղեր, ապահովում ենք եկամուտներ, դրանք անցած 25-24 տարիների ընթացքում ուրեմն մղվեցին հետին պլան։ Այս պարագայում բնականաբար վերստին մենք պետք է այս 4 օրվա պատերազմել հենց ցույց տվեց, որ Հայաստանի Հանրապետությունը մաքսիմալ պետք է գործադրի ջանքեր այդ ուղղությամբ ուրեմն հաջողություններ գրանցելու։ Եվ սա ոչ թե միայն լոկ խոսքեր են, այլ իսկապես համոզված եղեք, որ բազմաթիվ ապրանքատեսակների կտրվածքով մենք ունենք անհրաժեշտ պոտենցիալ հնարավորություններ սեփական արտադրություն ունենալ։ Իսկ ընդհանրապես այդպես կտրուկ դնել հարցը, որ քանի որ մի երկիրը մեր համար ցանկալի է կամ միս երկիրը ոչ ցանկալի, արեք ապրանքափոխանակություն չիրականացնենք, դա ավելի տրիվիալ մոտեցում է։